այսօր էլ նայում ենք Միլարեպայի երգերը եւ ուժը նորից թեմաներին ենք վերադառնալու, բայց հետագայում մի բան խորհուրդ, մի տպեք տեքստը, որովհետեւ անընդհատ փոփոխում ենք։ Ըստ այդմ, եթե դեն շատ ոնց որ տպեք, հետո չեք տեսնի, որ անընդհատ փոփոխվում է։ Եվ ինչքան ժամանակ ունենում եմ, փորձում եմ փոփոխել, երբեմն չեմ ունենում։ Սկզբի մասը նույնը։ Ես հասկացա, որ Սանսարայի եւ Նիրվանայի բոլոր երևույթներն իրականում փոխկապակցված են։ Ավելին, ես ընկալեցի, որ հիմքի գիտակցությունն ինքն իրենով չեզոք է։ Սանսարան սխալ ընկալման արդյունք է, իսկ Նիրվանան բացարձակ գիտակցվածությամբ ընկալման։ Ես հասկացա, որ եւ Սանսարայի եւ Նիրվանայի էությունը գիտակցվածությունն է, օժտված դատարակության եւ պարզության հատկանիշներով։ Փայլատակման այդ յուրահատուկ փորձն իմ նախկին մեդիտացիաների պտուղն էր, արտահայտված սննդի ընդունման եւ լամայի խորքային փոխանցումների ընթերցման արդյունքում։ Բացի դրանից, ես հասա այն բանի յուրահատուկ հասկացմանը, որ գաղտնի ուղու մեթոդի էությունը կայանում է բոլոր զգայական ապրումները հոգևոր հասողության փոխակերպելու մեջ։ Մենք խոսում ենք հետևյալի մասին։ Ու այս երգը մաքսիմալ как раз ցույց է տալիս вообще Նիրվանան ինչը։ Այս երգը չէ, ես նախաբանը իրը, նախաբանը չէ, այն որ Միլարեպան ընկալեց, լավագույններից մեկն է, մենք դրա համար ենք այս մասը թարգմանել, որտեղ երբ որ թարգմանում ենք, որոշել ենք, որ միայն երգերն ենք թարգմանելու, տեքստային մասը չէ, որպեսզի հենց երգերը գնան, բայց այս մասը շատ կարևոր էր, ինքը շատ դիպուկ նկարագրում է ընդհանրապես ինչ է Նիրվանան։ Իհարկե կա սուտրա, որ ամբողջությամբ նախապարի Նիրվանա սուտրան, այդպես երկարահագին բաները անդրադառնում է դրան, ու շատ խորն է, ու հագին լավ նկարագրում է ընդհանրապես ինչի մասն է խոսքը։ Եթե այս տեսանկյունից նայենք, իսկ քանի որ այսօր այս է թեման, այս տեսանկյունից ենք նայում, մենք խոսում ենք ողտորված եւ մաքուր աշխարհների մասին։ Ընդհանրապես մենք խոսում ենք ամբողջի փակվածության, փակ պտույտի, անընդմեջ այդ բարձունքների եւ ելքի անկումների, ու այդպես վեր եւ ցած գնալու ու այդ մշտական փակ շրջանում անընդմեջ պտտվելու հաջողություններով եւ դժբախտություններով եւ բոլորի գծային։ Մենք խոսում ենք սահմանված փակ համակարգի մասին, որում ամբողջը տարապանք է ըստ սահմանման, որում չկա որևէ վիճակ, որը կարող է լինել մշտական, որովհետեւ ինքը ունի հիմնական նկարագրություններ։ Ինքը անհաստատուն է։ Եվ դա հիմնական տարապանքներից մեկն է, այսինքն ինքը օժտված է 4 հիմնական տարապանքներով, տարապանքը որպես տարապանքը անհաստատությունից եւ չեմ հիշում էլ ինչ տարապանք, հիմա կարիք չես բարեկայել։ Այսինքն այն ամբողջը, որը յուրահատուկ յուրաքանչյուր պահին մենք ընկալում ենք որպես գծային, սահմանված, սահմանափակ, դուրս գալու տեղ չունեցող եւ մշտական այդ նույնը կրկնվող, այդ որ երբեմն ընդհանրապես տենց դեժավյուի հասնող այդ ամբողջը որպես հենց սանսարա։ Երբեմն մենք չենք ընկալում դա։ Երբեմն մենք չենք այդպես չի, որ բոլոր մարդիկ ընկալում են, որ իրենք սանսարայի մեջ են կամ բոլոր ընդհանրապես շնչող էակները։ Բայց այն զգացողությունները մշտական տարապանքի, զգացողությունները սահմանափակվածության, զգացողությունները ճնշվածության, այդ ամբողջը սանսարայի մթնոլորտը։ Եվ մենք ունենք Նիրվանա, այն ամբողջ ինչ որ բաց է, այնը որտեղ ամբողջի երջանկություն է, այն երանելի վիճակը, որի մասին միշտ երազում են եւ այլն։ Եթե մենք քրիստոնեական տերմիններով վերցնենք, մենք խոսում ենք դրախտի մասին, բայց ի տարբերություն քրիստոնեական տերմինների, երբ որ մենք խոսում ենք քրիստոնեական տերմիններով, երեքի մասին ենք խոսում ենք դժոխքի, կյանքի եւ դրախտի մասին։ Դայականությունը իհարկե ունի դժոխքի եւ պայմանական ցույց ասենք դրախտի սահմանումներ, բայց դա ուրիշ դաշտի համար է, որը նույնը չի բացարձակ նույն զուգահեռը չի։ Եթե մենք զուտ վերցնում ենք տենց կյանքը, դրախտը եւ դժոխքը, ապա եթե տենց փոքր բանով սեղմենք, մենք բուդդայականության մեջ ունենում ենք երկուսը՝ սանսարան եւ նիրվանան։ Դրախտը իր ամբողջ մաքրությամբ ոնց որ մենք կարող ենք պատկերացնել, իսկ մենք չենք կարող լրիվ տեսնել, նույնիսկ դրախտը սահմանափակ դրախտի նկարագրությունը, որ ունենում է քրիստոնեությունը, նույնիսկ դա մենք չենք կարող պատկերացնել։ Մենք կարող ենք ենթադրել, մենք կարող ենք ինչ-որ բաներ տեսնել եւ այլն,
Բայց նույնիսկ դա, այդպես եթե չսահմանված, չընկալված, բայց երանելի նիրվանան է եւ սահմանափակ չերանելի թեկուս գծային հաջողություններ ունեցող, բայց մշտապես միևնույնը պղտոր, այն մեր կնիկների մասին երբ որ խոսում ենք, հա, այդ հիմնական կնիկները այստեղից ամբողջը ի սկզբանե պղտոր, ամբողջը փոխադարձ պայմանավորված, ամբողջը իր էությունը չունեցող, բացարձակությունը չունեցող, ու այդ ամբողջի սահմանափակ վիճակը պղտորված անվանում ենք սանսարա։ Սա է, եթե տենց շատ մոտավոր վերցնենք, մենք խոսում ենք այդ երկուսի մասին։ Ըստ այդմ, այն ամբողջը, երբ որ մենք նկարագրում ենք նիրվանան, մենք հենց ոնց որ մեր 4-րդ կնիքը, մենք հենց նկարագրում ենք միայն նիրվանան է ամբողջի խաղաղեցումը, ամբողջի խորքային անդորը եւ իրական երջանկությունը, այդպես։ Դե մեր հիմնական պայմանական սահմանումը այդպիսին է։ Մեր 4-րդ կնիքը։ Սա մեր հիմնական սահմանում։ Միլարեպայի այս երգը հենց երբ որ մենք այդպես քինայանայի մակարդակում գոնե, հետո մախայանայում մենք ընդունում ենք, որ նույն է, բայց ոնց որ մենք վերցնում ենք որպես պոստուլատ, որ նույն է, այդպես չի, որ մենք լրիվ ընկալում ենք, Միլարեպան գիտեր, որ դա նույնն է, բայց ինքը խորհում է, ու մեկ է տեսնում է ամբողջի պատճառները ու ամբողջի նկարագրությունը, ու սա է նկարագրումը արդեն։ Հասկանալի էր։ Հիմա այդ առումով սա շատ կարևոր բացատրություններից է համարվում ընդհանրապես, որովհետև շատերը խոսում էին, շատ ուսուցիչները մեծագույն այս կամ այն ձևով նկարագրում են, որ մենք պիտի հասկանանք, որ ամբողջը նույն է, մենք պիտի կարողանանք մաքրել, մենք պիտի կարողանանք տեսնել էությունը եւ այլն։ Միլարեպան շատ պարզ կարողացավ տեսնել։ Տեսակ Միլարեպայի բացատրությունը պարզերից է, չէ, էլի շատ լավ պարզ բացատրություններ կան, այդպես չի որ միայն սա հոյակապ բացատրություններ կան։ Հարց է, որ երբեմն մտածել ենք, օրինակ, երբեմն այդ թեմային փորձում են անդրադառնալ առանձին բացատրություններով, ու կարելի է վերցնել դաս անել օրինակ այդ թեմայով։ Բայց ինձ թվում է, որ իմաստ չունի, որովհետև նկարագրում ենք ինչ-որ բաներ, բայց այդ զգացողությունները ոնց որ լույսը ներքին, մենք նկարագրում ենք որպես ներքին լույս եւ մարդկանց թվում է, որ դա շատ հասկանալի է, հա, այն ներքին լույս, այս լույս բան, ներքին լույս, այն լրիվ հասկացանք պլյուս։ Բայց դա բացարձակ այդպես չի, որովհետեւ ինքը լրիվ միայն մեդիտացիայի ժամանակ ու մեդիտացիայով ինչքան զարգանում, տեսնում ես այդ դաշը ճարակումը չէ։ Կայծակի են հետին լույսը։ Հետո աստիճանաբար սկսում է իրոք ճարակում։ Սա ու մտավախությունը, որ երբ որ մենք դաս անենք այդ թեմայով, եթե շատ խոսենք այդ թեմայով եւ այլն, તો ինքը տենց էլի մի հատ է սահմանված ինչ-որ բան է լինելու։ Մտավախություն։ Դրա համար քիչ ենք անդրադառնում այդ հարցին։ Չնայած ասում եմ, կան սուրբ տեքստեր, որոնք հենց այդ հարցի շուրջ են։ Ցանկացած մի քիչ ավելի բարձր մակարդակում, ցանկացած ուսուցիչներից, երբ որ ստանում ես փոխանցում, միշտ սկսում է ճիշտ հայացքի պարագայում, որպեսզի դա լսվի փոխանցումներից, պիտի ներքևի մակարդակի ճիշտ հայացքները սպառված լինեն։ Սա կարևոր բան ասեցի շատ, ավելի ուշադիր։ Մինչև որ ներքևի մակարդակի ճիշտ հայացքները սպառված չեն, անհնար է խոսել ավելի վերևի մակարդակի ճիշտ հայացքից։ Ավելի վերևի մակարդակում ճիշտ հայացքի մասին խոսելիս դեռ չի նշանակում, որ ամբողջությամբ ճիշտ հայացք է, բայց դու սկսում ես հասկանալ վեկտորը։ Սա շատ կարևոր է, որ ճիշտ հասկանանք։ Նորից, մինչև որ այն ամբողջը, ինչ նախորդում է լսելուն առանցքային ճիշտ հայացքի մասին, մինչև որ դա սպառված չէ, վերևի մակարդակի ճիշտ հայացքի մասին ոչ միայն մտածելը, լսելը կարա ամբողջությամբ աղավաղի մեր զարգացումը, որովհետև ճիշտ հայացքի պարագայում մենք ասում ենք ամբողջը նույնն է եւ դու սկսում ես տեսնել, որ նույնն է եւ քեզ էստոտ հետքան դալբիծ են անում, դու հասկանում ես, որ ուժը հասկանում ես հասկանում եմ, ես իմ զարգացման մակարդակում հասկանում եմ, որ նույնն է, դա չի նշանակում, որ ես ըմբռնում եմ, որ նույնն է, դա չի նշանակում, որ ես անկալում եմ, որ նույնն է, բայց գոնե, որովհետև
այս բանին եկել եմ, որովհետև այս ամբողջը սպառվել է։ Այս ամբողջը ընկալել է։ Այստեղ, երբ որ գալիս ես, ուժը սկսվում է անդունդները ընկալման։ Ու դա հետապնդում է, ծանր է։ Բայց մինչև որ դա չի սպառվում, ինչ դրանից, որ սա ամբողջը նույնն է, դե կարելի է ռասնույնա հելանք։ Այո, դե լիքը մարդ վերցնում, ասում է դեքան միլարի բան ես երկում ասում։ Դուք պիտի սպառեք, որպեսզի սպառեք, հիմա դուք չեք կարող սպառել, որովհետև մինչև որպեսզի դուք սպառեք, դուք պիտի մաքսիմալ խորհեք, իսկ դուք չեք խորհում։ Եթե չեք խորհում, ոնց պիտի սպառեք։ Որպեսզի սպառեք, պիտի շատ խորհեք, դա նշանակում որ դուք վերցնում եք, խորհում եք, ու մտածում եք, ես չեմ հասկանում։ Միլարի բան ասում է, ես հասկացա, իսկ ես չհասկացա։ Իսկ դուք խորհում եք առաջի մասի մասին, ես հասկացա, հասկանալի է։ Պետք է այդքան խորհեք, ընդունեք, որ դուք չեք հասկանում։ Բոլորը։ Ընդունեք, չեմ հասկանում, ես չեմ հասկանում։ Ոչ մի ձև ես չեմ հասկանում։ Միլարի բան ասում է, իսկ Միլարի բան հասկացա, ես չեմ հասկանում։ Ամբողջ ներողությամբ փոխանցումների չեմ հասկանում։ Հիմա բանա բութես չեմ հասկանում։ Ու այդպես մտածենք, որ չեմ հասկանում։ Բայց ոչ թե մտածենք, որ չեմ հասկանում, ուրեմն կարող է Միլարի բան ինչ-որ մի բան այդպես չի ասում։ Չէ, չեմ հասկանում ու պիտի գամ դրան։ Ոչ թե իմ ձևով, ոչ թե իմ ընկալումներով, իմ ընկալումներով կարող եմ մտածում, հա, վերջը եկա դրան, որ ծառը կանաչ է, դա քիչ է, դա չի։ Բայց նպատակ եմ դնում, որ ես պիտի հասկանամ, որ Սանսարայի եւ Նիրվանայի բոլոր երևույթներն իրականում փոխկապակցված են։ Ես պիտի դա հասկանամ, չեմ հասկանում։ Պիտի հասկանամ, այդքան պիտի այս մակարդակը սպառում ես, ու մեկ էլ հասկանում ես։ Մի օր հասկանում ես։ Բայց դրա համար պիտի նախորդները սպառեք, դրա համար եմ միշտ ասում, որ եթե մենք մանրից չենք գնում, ներքևից չենք գնում դեպի վերևը, մենք ինչ-որ վերևում լող ենք տալիս, բայց իրականում ոչ մի բան լուծված չի։ Եթե մենք միանգամից, եթե մենք մանրի վրա տենց կանգնում ենք, հետո սկսում ենք մեկ էլ լղոզել, տենց մի հատ վերցնում ենք, մի քիչ էլ սա եմ հասկանում, այս էլ եմ, սա էլ եմ հասկանում, ու այդպես լռվում ենք այս մակարդակում։ Երկուսն էլ մտահոգ քիչ, երկուսն էլ խնդիր է։ Միջին ուղի։ Նայեք, մի հատ տենց ճշտում։ Իհարկե ես սա նորից կթարգմանեմ, սա մի վարքյան, սա մի քիչ նորից կխմբագրեմ, կնայեք։ Ու վաղը նայեք, օրինակ, ասենք, չգիտեմ, այսօր երեկոյան կհասցնեմ, երևի վաղը նայեք։ Այս մասը մնացածը ուղղեցի, այդ երկը փոխկապակցվածության երկը ուղղեցի, սա դեռ չէ, բայց ամեն դեպքում մի հատ կարևոր նշում տեքստերի ինչերի համար, տենց ընկալումների։ Յուրաքանչյուր բառը կարևոր է։ Դուք նայում եք նախադասությանը, չեք տեսնում ինչա գրած, ուրիշ բան եք վերցնում ասում։ Դա սխալ մոտեցում է։ Այդ դեպքում այստեղ գրված չի, օրինակ, որ Սանսարան եւ Նիրվանան փոխկապակցված են։ Տենց չի գրված։ Ինչի եք դուք տենց ասում։ Հա, բայց դուք տենց բոլորը հերթով հետ ասեցիք։ Տենց չի գրված։ Մի կրճատեք Միլարի բային։ Այո, որտեվ այդ ձևով դուք կարող եք գալ սխալի։ Երկրորդը մի մտածեք, որ Սանսարան չար է, Նիրվանան բարի է։ Տենց մի շարժվեք։ Ոչ մի զուգահեռ, տենց մի վերցրեք բանը, տենց ոնց որ ձգում եք, սկսում եք տենց բան։ Երկակիություն չկա դրանում։ Ոնց որ եթե ինյանի զուգահեռը մենք անցկացնենք, Նիրվանան դա սպիտակը չի, որի մեջ կա սևը, չէ։ Այդ սև ու սպիտակ ու սևը դա Սանսարան է, որովհետև Սանսարայում է դա ամբողջը։ Նիրվանան դա այդ ամբողջության պրիդելն է, հենց այդ մեծն պրիդելը, որ տենց մեծն ամբողջությունն է, դա է Նիրվանան, ոչ թե սպիտակը, որում կա սև։ Դուք մի մտածեք տենց, դա սխալ ընկալում է, դա մեր հասկանալի է ինչու, տենց չի որ ինչու եք տենց մտածում, պարզան որ պիտի տենց մտածեք, որովհետև մեր միտքը կողմնորոշված է դեպի երկակիություն։ Մենք այդպես ենք սովոր մանկությունից, մենք ես լավն է, այս վատն է, իսկ բանը լավը դա դեպի լավը գնալը, ոչ թե դեպի վատը գնալ, դա ճանապարհ է իհարկե, բայց ի վերջո դուրս գալը դրանից, երկակիությունից դուրս գալը։ Այդ է Նիրվանան, ոչ թե բոլորը բուբուշ, բոլորը բան,
Այ երբ որ մենք կարողանում ենք Միլարեպայի տեքստը լավ ընթերցենք, այդ ժամանակ մենք հասկանում ենք, որ ամբողջը հայացքից է, մոտեցումից է։ Բայց էլի այդ դեպքում մենք չենք օգտագործում բարի եւ չար, մենք օգտագործում ենք բարի եւ մաքուր եւ պղտոր բառերը։ Մաքուր եւ պղտոր ավելի մոտ բառը, ավելի մոտ դուալիզմը, քան բարի եւ չար։ Էս վերցնում ենք, տենց ոնց որ փորձում ենք էս ձևով խորհել, մի քիչ քանի որ ստեղ սխալներ կան թարգմանության մեջ, ես երբ որ փոխեմ, վաղ նստեք, այս մասը նորից տենց լավ մտածեք, այդքան մտածեք, մինչև արդեն լուրջ հարց առաջանա, ոչ թե սկզբից հարց առաջանա, հետո բան, ես էլ սաղ բացատրում, պիտի խորհեք, տենց լավ խորհեք, զգաք, որ այստեղ մի բան գոնե այստեղ հասկացաք, ուժեղ ուրախանում եք, դա առիթ է ուժեղ ուրախանալ, իրոք, ես փոխվածը մի քիչ ինքը ավելի պարզ է ես ասում եմ, մենք ինչ-որ բաներ ունենք, որ ռուսերենից է թարգմանված, ինչ-որ բաներ տիբետերենից, ինչ-որ ռուսերենից է լիքը սխալներ կան, բայց քանի որ 1000 տարի առաջ է, տենց ինչ-որ չեմ անդրադառնում դրան, բայց հիմա աստիճանաբար մաքրելով գնում ենք, ամեն դեպքում, հիմա այս մյուսը խմբագրեց, նայեք, ընդհանրապես, ինչու ենք մենք քննարկում տեքստը, տեքստի քննարկումը չի նշանակում, որ ով որ կարծիք է հայտնում, դա ճիշտ կարծիք է, դա չի նշանակում, դա նշանակում է, որ դուք սովորում եք իրար լսելով հասկանալ սխալը, պատկերացիք, ասենք ասեց X-ը, օրինակ, եթե ես բացատրում եմ, բայց դուք սկզբից եթե վերցնում ենք ու ես տեքստն եմ բացատրում, դա չի նստում, եւ ինչու չի նստում, որովհետեւ լսելու ունակությունը ինքը տենց խաղուպար չի, տենց չի, որ մեզ թվում է, որ մենք բոլորս կարող ենք լսել, մենք չենք կարող լսել, փորձը ցույց է տալիս, որ 10%-ը զորով է, մի քիչ վիդեոները կարող է օգնում են 10+1, 10+2, տենց ինչ-որ, բայց ըստ էության լսելու ունակությունը խնդրահարույց է, հարցը դա չի, որովհետև առաջինը լսելը ընդհանրապես, երկրորդը բաց լսելը, այդ դրա համար վիդեոն մի տոկոս կարող է ավելացնի, ոչ թե շատ, կարաս իրար վրա լսես, բայց եթե լսվում է կարծրատիպով, դու ինչ դրանից, որ դու լսում ես ավելի հաճախ, հասկանում ենք, այդ դրա համար իմ բացատրությունը տեքստի կարա շատ փոքր բան տա, բայց երբ որ 1, 2, 3, 4, ինչ-որ սխալներ եք ասում, հետո դուք խորվում եք, ստիպված էլի ավելի խորվում եք, մեկ զգում եք, որ այս բանը սխալ է իմ մեջ, ամեն մեկը նայում է մտածում իմ մեջ, այս ասածը հիմա ես տեսա ինչու է սխալ, այդ այնց դուք մեկ էլ լրիվ ուրիշ հայացք եք ունենում տեքստի վերաբերյալ, ու այս ձևով դուք իրոք սովորում եք խորհել, սա է, դրա համար դուք պիտի իհարկե իրար ուշադիր լսեք, որ տեսնեք ինչն էր սխալ, իհարկե ուշադիր լսեք, որ տեսնեք, այսա կարող է մի քիչ ինչ-որ մոտենում է ճշմարտության այդպես, եթե ես ձեզ հասկանամ ձեր բառերով միայն, ապա իմաստ չունի, որ ես ինձ ուսուցիչ անվանեմ, դա այդքան ծիծաղելի է, որ խոսք չկա, դուք չեք ասում, ես հասկանում եմ, չէ, գոնե այդքան կան, որ հասկանում դուք ինչ եք մտածում, ոչ թե հասկանում դուք ինչ եք ասում, դրա համար, երբ որ ես ասում եմ, որ դուք սխալ եք, դուք շատ ավելի լուրջ սխալ եք, քան դուք արտահայտվում եք, բոլորը, նորից հիմա Տիգրանն է ասում, բայց բոլորի դա վերաբերում, որովհետև դուք պիտի կարողանաք ձեզ լրիվ ջարդեք, փշրեք ու զրոյից ինչ-որ բաներ կառուցեք, մինչև մենք մեզ չենք ջարդում, այդ բոլոր ուսմունքները դա ասում են, մինչև դուք քեզ չես ջարդում, մինչև շուրջ չես տալիս ամբողջը, թափում ու ասում դատարկ եմ ու պատրաստ եմ նոր բան սովորելու, հետո այն ինչ որ իրոք արժեք ուներ, այն բանի մեջ, որ լծված է, ինքը ինքնըստինքյան կգա կհյուսվի, սա մեկ, երկրորդը, երբ որ դուք օրինակներ եք բերում, տենց կան, որ սխալ պրոստը բառ եք գտնում և այլն, նորից հիմա Տիգրանին ենք պատասխանում, բայց դա բոլորիդ է վերաբերվում, պարզա, որ ինչ-որ բառեր երբեմն դժվար է, այսինքն այդպես չի, որ արտահայտվելու ունակությունն է քիչ կամ ինչ-որ բառերն են քիչ կամ բան, երբ որ մենք ճիշտ ենք մտածում, մենք կարողանում ենք բացատրել ինչ ենք մտածում, երբ որ մենք դեռ չենք լուծել, մենք չենք կարողանում, սա բոլորին է վերաբերվում,
ուսուցիչներին վերաբերում է դրա մյուս կողմը։ Երբ որ ճիշտ է, որ դա հնչեցվի, ինքը հեշտ գտնվում է ձևը, եթե չէ։ Այսինքն, երբ որ ես մտածում եմ հիմա բացատրեմ ու հասկանում եմ, որ ես չգիտեմ ոնց բացատրեմ, ես պրոստը հասկանում եմ, որ իմաստ չունի դա ուրեմն բացատրել։ Էսա։ Այսինքն դա տենց մի տեսակ բոլորի համար տենց շատ կարևոր։ Երկրորդը, որ դրա մասին անընդհատ ուզում ասեմ, ենթադրենք դուք ինչ-որ բաներ, որ ասում եք եւ այլն։ Կա բան, տենց պրիմիտիվ տակտիկ գաղափար, սովորական աշխարհիկ պրիմիտիվ հողեղեն տակտը, սովորական լիքը բան, ես չեմ ասում տակտի պատճառով, այլ ոչ թե ինչ-որ այլ բաներ։ Սա բոլորը եւս հիշեն։ Եվ երրորդը այդ բանը ոնց որ բացատրել եմ, որ օրինակ սուրբ տեքստեր կան, որ այս մակարդակում կարդում ենք, հետո այս մակարդակում չենք կարդում ու ասում են, ուսուցիչը ասում է դու կարդա այսինչը, հետո ասում է դու հիմա կարդա այսինչը։ Երբ որ հիմա մարդը կարա ձգտի կարդա, վանքում ավելի խիստ են պահում, փորձում են բան չանեն, այլ բարագամ, ասենք ինքը կարդում, ու հա, կարդում է, դա ոչ մի չի տալիս։ Իրոք ես լիքը տեսել եմ ոնց մարդիկ կարդում են սուրբ տեքստեր, դա իրենց ոչ մի չի տալիս։ Նույնը, երբ որ ուսուցիչ ինչ-որ բան հնչեցնում է, այն ինչ-որ ուսուցիչը հնչեցնում է, իրենից վերը, այն ինչ-որ ես հնչեցնում եմ վերը էլայից, որ ստեղ նստած է, էլան սխալական է, 1000 անգամ կարա սխալվի եւ այլն, բայց երբ որ դու գծի մասն ես դառնում, դու կարող ես դու ասես, ես նոր Սոնյային էի դա բացատրում, կարող ես դու ասես աշակերտին ինչ-որ բան, որ այդ պահին դու մտածես դու вообще ինչ ես ասում։ Լիքը լինում է, որ ես մտածում եմ, լավ, ես ինչ ասեցի, կարող է ես պատահական ասեցի ու ես մտածեմ, այ պատահական ասեցի կամ սխալվեցի ասեցի կամ բան, բայց դա աշխատում է ճիշտ ձեզ համար։ Այ դա ամենահետաքրքիրն է, ինքը շատ հետաքրքիր է, շատ սիրուն է, որ այդպես է հյուսվում, բայց դա միշտ այդպես է։ Դրա համար սովորելու ճիշտ մոտեցումը միշտ հետևյալն է։ Փորձում ենք մտածել, որ չգիտենք, որոշում ենք, ես չգիտեմ, ես պիտի ոչ մի զուգահեռ չանցկացնեմ, ոչ մի կարծրատիպով չշարժվեմ, ես չգիտեմ եւ պիտի փորձեմ հասկանալ, փորձեմ ինձ ջարդելով, ոչ մի զուգահեռ չտանելով, ոչ մի բան չանեմ, հասկանալ, հետո ինձ թվում է, վայ հասկացա, ու մտածեմ, բայց երևի չէ, այդ երևի չէ, ոչ թե երևի հա մոտեցումով, այլ երևի չէ մոտեցումով, այդ ձևով մեկ քայլ, երկրորդ քայլ, երրորդ քայլ ու դուք սկսում եք հասկանալ, մի տեսակ դաժե կարող է չեք հասկանում, բայց ոնց որ մենք ասում ենք աշխարհիկ տենց պոչն ենք բռնում, հա, մենք սկսում ենք պոչը բռնել, դա մեծ երջանկություն է։ Երբ որ դուք միանգամից հոп նստածնում եք ձեր մոտ արկա բազայում, դուք չեք բռնացնի պոչը թռնում է։ Մի ծայրահեղությունը լրիվ հասկացա, որովհետև ինչ որ բանի վրա եմ նստածնում, մյուս ծայրահեղությունը չհասկացա, անցանք առաջ։ Մենք փորձում ենք հասկանալ, երբ որ չենք հասկանում, անցնում ենք առաջ։ Բայց սա ֆիքսում ենք, որ չեմ հասկացել եւ ես դա պիտի փորձեմ փորել։ Հետո փորձում ես ու արդեն գնում ես տողարտող։ Ոնց ենք մենք հիմնականում տողարտող գնում, չէ՞, որովհետեւ հնարավոր է, որ ընդհանուր առմամբ չհասկանաս, բայց կգտնվի տող, որը կհասկանաս։ Ոնց որ երբ որ Լանկավատարա սուտրայի մասին խոսում ենք, այնուամենայնիվ Լանկավատարա սուտրայի առաջին նախադասությունը հնարավոր է հասկանալ, որ Բուդդան եւ 80,000 բոդհիսատվաները հավաքված էին Գրիթրակուտի լեռան վրա, եւ այդպես այդ նախադասությունը հասկանալի է։ Այսինքն չենք մտածում, որ սուտրան ընդհանրապես չհասկացա։ Հետո քայլ առ քայլ գնում մտածում եք, մեկ էլ ինչ որ բաները հնարավոր է հասկանալ։ Ինչ որ բաները հստակ, ինչ որ բաներ շատ անտանելի դժվար է։ Ես տարի եմ ունեցել իմ կյանքում, մի տարի կարդում եմ Լանկավատարա սուտրան, մի տարի, անընդհատ ինքը տենց իմ հիմնական բանինքը մեծ չի, բավականին փոքր է, նու համեմատած մյուս սուտրաների, որ շատ մեծ կան իհարկե կարճ, տիկը տենց միջին, ոչ մեծ է, ոչ փոքր, ամենայն դեպս ես անընդհատ իրեն նորից կարդում, նորից, ու լիքվան չի հասկանում, հետո ավելի հասկանում, հետո ավելի, ու այդպես ենք զարգանում, իսկ երբ որ մի անգամից փակվում ենք, որ չհասկացա, կամ մի անգամից որոշում ենք, լիք բան հասկացա, երկու բարեկամում ենք, երբևիցե չենք հասնի հասկացման։ Նայեք, հիմնականում երգերը մենք անցկացնում ենք մեր մեջով, սա երկուսն էլ պահանջում է, որտեղ սա ավելի խորքային հարց է, հա, մի տեսակ տենց ինքը աշխարհայացքի հարց է, այդ դեպքում փորձում ենք ինչքան ենք հասկանում, մենք որպեսզի մենք զգանք,
Օրինակ ինձ թվում է տենց բան շատ կարևոր է մենք կարողանանք ֆիքսել, թե ինչը չենք հասկանում։ Պատկերացնում եք, նույնը չի դա, պրոստը չեմ հասկանում, պրոստը չեմ հասկանում հեշտ է։ Ինչը կոնկրետ փորձել նեղացնել չհասկացված ինչ-որ բանի սահմանները։ Այ այս կոնկրետ, հենց մենք հասկանում ենք, թե ինչը չենք հասկանում, մենք արդեն մի քայլ դեպի հասկանալը գնում ենք։ Դրա համար երբ որ խորում ենք, պրոստը չեմ հասկանում, կարող է բան լավ գրած չի, ոնց որ այս բարագայում հայերենը լավ գրված չի, չեմ հասկանում, հաշվի հայերենը է բան։ Փոխկապակցվածության երգը ուշադիր փոփոխել եմ։ Հիմա ես կարդալու եմ, ինչ որ բաներ նույնն են, ինչ որ բաներ չէ, այսինքն երբ որ ձեռքի տակ հիմա ունենաք նայեք, բայց ամեն դեպքում փոփոխված են, так что փոփոխվածը լսեք։ Եվ ես փոխկապակցվածություն բառը չեմ հավանում, բայց ուրիշ չենք գտնում։ Դեղ էլ вообще փոխգործություն է, որը էլ ավելի վատ բառ է։ Խոնարհվում եմ լոդրակեցի մարպայի ոտքերի առջև, թող օրհնի նա ինձ նվաստիս ճգնավորության։ Այս ամուր հողի բերրիությունը, հողի բերրիությունը և կապույտ անսահմանությունից անձրևը շնչող էակներին օգտակար լինելու փոխկապակցվածությունն է։ Այս փոխկապակցվածության էությունը սրբազան խարման է։ Իմ տեսլային մարմինը աճեցրած մորս և հորս կողմից և սրբազան լամայի փոխանցումները սրբազան խարմայի պրակտիկայի փոխկապակցվածությունն է։ Այս փոխկապակցվածության էությունը սրտի առանցքն է։ Անապատային լեռնային քարանձավը և իմ անկեղծ նվիրվածությունն ազնվազար մոհու մտահաղացումների իրականացման փոխկապակցվածությունն է։ Այս փոխկապակցվածության էությունը դատարկություն է։ Մեդիտացիայում Միլարեպայի ջանքերը և երեք աշխարհների էակների հավատը շնչող էակների նպատակի իրագործման փոխկապակցվածություն է։ Այս փոխկապակցվածության էությունը կարեկցանք է։ Մեծն յոգինի մեդիտացիան լեռնային քարանձավում և նվիրաբերողների կողմից իր կյանքի միջոցների ապահովումը արթնացման տանող փոխկապակցվածություն է։ Այս փոխկապակցվածության էությունը օրհնություն է։ Բարի լամայի կարեկցանքը և մեդիտացիայի մեջ լավ աշակերտի ջանքերը խարմայի պահպանման փոխկապակցվածություն է։ Այս փոխկապակցվածության էությունը սամմայա է։ Օծումները, որ արագ բերում են օրհնության ալիքներ, և աղոթքը ուժեղ վստահվածությամբ և ակնածանքով արագ հանդիպելու փոխկապակցվածություն է։ Այս փոխկապակցվածության էությունը օրհնելի երջանկություն է։ Ո էությամբ անփոփոխ վաճրատխարաուսուցիչ, քեզ հայտնի են այս նվաստի ուրախություններն ու տառապանքները։ Առաջինը հեշտ է սկսի ֆրոս։ Այդ խոնարհվում եմ։ Դա ամենադժվարն է, որովհետև այնքան մեծ ակնածանք է պետք, որ ցանկացած բանի ժամանակ մենք սովորենք խոնարհվել ուսուցչի առջև։ Մենք կարող ենք գանք ընկալումների, մենք կարող ենք լիքը բաներ, բայց էլի է նորը մենք խոսում ենք, չէ՞ քո հետ, որ մենք սովորում ենք այդպես, մենք մտածում ենք անձրև է գալիս ուսուցչի զորությամբ, ուսուցչի օրհնությամբ, շնորհակալություն անձրևի համար, սա է լինում ուսուցչի օրհնությամբ, ուսուցչի զորությամբ, շնորհակալություն, բայց գալիս է հետո մի պահ, որ հենց այդպես ես ընկալում, էլ չես մտածում այդպես ես ընկալում։ Աշխարհը մի քիչ փոխվում է, մի քիչ ոնց որ ինչ-որ բան շեղվի։ Առանցքը մի քիչ տեղաշարժվում է, այդպես ասենք, առանցքը մի քիչ տեղաշարժվում է և դու այդպես ես սկսում տեսնել։ Մինչև այդ մենք սովորում ենք այդպես, սովորում ենք մտածել, որ ամեն ինչը բան։ Բայց դա կարելի է բան չլինի, իրական չլինի մեզ համար, կարող է տենց բան, մտածում ենք տենց, որովհետև տենց բան, ընդհանուր առմամբ տենց են ասում, որ մտածենք, բայց տենց չենք մտածում։ Հետո գալիս է ինչ-որ մի բան, երբ որ իրոք առանցքը մի քիչ տեղաշարժվում է, դու այդպես ես սկսում տեսնել։ Ոնց որ նայեք, մի քիչ բան, կարող է պրիմիտիվ զուգահեռ է, բայց ինձ դա շատ օգնում էր։ Օրինակ, որ Տիբետում գնում ես, տենց սարեր, լեռներ, քարանձավներ, բան, ու շատ մեծ հավանականություն կա, որ պրոստը ցանկացած ինչ-որ, չգիտեմ, մեքենավ քշում ես, Տիբետը մեծ է շատ ու
Կարող մի տեղից մյուս տեղ դու գնաս, մի 4 ժամ մեքենայով գնաս, բացարձակ անապատ տարածքներով, անապատ, այսինքն չբնակված, ոչ թե անապատ։ Բայց ցանկացած սարի մոտ կարող որոշես կանգնես ու որոշես բարձրանաս, շատ մեծ հավանականություն կա, որ ընդ կա մենավոր փակված։ Այդ հավանականությունը շատ մեծ է, շատ հաճախ է այդպես լինում։ Ինչ որ մի պահ այլևս ես այդտենց մեծ զգացողություն ունեի, որ այնց վերև ես նայում ու ինչ որ մի բան կլինի, որ դու կտեսնես կամ ինչ որ քարանձավ կամ բան, ու եթե դու որոշես, որ դու կբարձրանաս, հնարավոր է, որ դու չկարողանաս բարձրանալ, այդ նշանակում է, որ վերևից մերժվեց, հնարավոր է, որ դու կարողանաս բարձրանալ եւ ինչ որ դաս ստանաս։ Այդպես 1, 2, 3 սովորում ես, հետո ինչ որ մի պահ դու արդեն տեսնում ես միշտ մեկին վերևում մեդիտացիան։ Հետո այդպես էլի սովորում ես, մտածում ես այդ ամբողջը, մենավորների առանցքը, ով է մեծ մենավորը, ով որ ամբողջ իրականացից միլարեպան է։ Եվ մի պահ դու իրոք սկսում ես արդեն բոլոր սարերի վրա տեսնել նստած մեդիտացիայում միլարեպային։ Բայց հիմա ճանապարհը է սա, բայց երբ է ինքը բնական, իսկ երբ է ինքը արհեստական, շատ դժվար է, սահմանը դժվար է ընդհանրապես ամեն ինչի սահմանը շատ դժվար է։ Հիմա նույնը, օրինակ Հայաստանում դա կիրառելի է, որովհետև ճնշող մեծամասնությամբ մի հատ լեռան վրա նայում ես, կարող է այնտեղ կամ խաչ լինի, կամ հին սրբավայր լինի, կամ հին սրբավայրի մնացորդները լինեն, կամ միջքրիստոնեական հին սրբավայրի մնացորդները լինեն, եւ այդ նույն զգացողությունը, որ դու բարձրանում ես ցանկացած սար, կարող է ինքը վերևը սակրալ վայր է։ Դա կարա սովորեցնի, դա կարող է օգնել։ Մի քիչ երբ որ տեքստը նայում եք, դուք մտածեք ինչու այս էություն բառը ես գրում եմ էություն, բայց ինքը տեն սրտի մասին է խոսում, ոնց որ դրա սիրտը սա է։ Բայց սիրտը մեզանում մենք էություն ենք ասում, երբ որ մենք ուզում ենք ասել սիրտը։ Ըմբռնեցինք, մի քիչ մտածեք ինչու է դա։ Դուք առաջի մասերը շատ լավ պլյուս մինուս, բայց ահագին լավ բացատրում եք։ Այս վերջի ու թե ինչու դա է, ոնց որ ինքը տենց բան, հա։ Բոլոր տեքստերը ելքովը։ Մի մենուն բերժաբոդա, կայշի մի բեկինի։ Տեսամ դու բետնդրեին, դնդրեին իմբը տոնի։ Այս դատարկությունը, երբ որ ոնց որ մենք գալիս ենք այս առաջինը, երկրորդը հնարավոր է հասկանալ, դժվար չի։ Այս առաջի երկու մասը յուրաքանչյուր քառատողի դժվար չի հասկանալ։ Ավելի դժվար է այդ որ փոխկապակցվածությունը էլի դժվար չի հասկանալ, որ իրանք փոխկապակցված են։ Դժվար է հասկանալ ինչու 4-րդ նախադասությունը, ինչու դա է, ինչու դրա սիրտը դա է։ Ուղիները տարբեր են։ Ոնց որ մենք միշտ ասում ենք, մենք բարձրանում ենք սար եւ ուղիները տարբեր են։ Մեկը այս արահետով է գնում, մեկը այս արահետով չէ, միշտ որ ասում ենք, բայց նույնը, վերջը նույնը։ Արդյունքը դեպի որը գնում են, տարբեր բառեր ենք օգտագործում եւ այլն, բայց վերջը նույնն է։ Դա տարբեր ուսմունքներն են, որ կան աշխարհում, ուսմունքների տարբեր ուղղություններն են, իրենք տարբեր արահետներ են, որ դեպի վերև է տանում։ Երբ որ մեկը գնում է մեկ արահետով, ինքը թերևս, երբ որ հասնում է ինչ-որ կետին, ինքը չի հասնում այդ կետին, այդ միայն ուղու համար։ Ինքը հասնում է այդ կետին նաև մյուս բոլոր ուղիների համար։ Կարևոր բան եմ ասում, մի քիչ հեռվից եմ բացատրում, բայց այնց որ կարևոր հասկանալ։ Դա նշանակում է, որ երբ որ մենք ինչ-որ մի տեղ ենք, մենք էլ չենք կարողանում մտածել, որ իսկ այս ուսմունքը ուրիշ բաներով ու դա լրիվ ուրիշ ինչ-որ մի բան կնշանակեր։ Սա կարևոր է, որ հասկանաք, թեկուզ կարա թվա, որ չի պատասխանվում, հա, բայց շատ կարևոր է շատ, որ դուք հասկանաք։ Կարողացա մի քիչ բացատրել։ Դա նշանակում է, որ եթե ես ինչ-որ մի մակարդակում եմ բուդդայականության մեջ, ես զրո չեմ մյուս մակարդակների, մյուս ուսմունքների համար։ Եվ այդ մյուս ուսմունքները, ովքեր որ բաց են, նույն ձևով ընկալում են։ Սա մեկ քար։ Դա նույնը ձեզ է վերաբերվում։ Դա շատ կարևոր, մենք ընտրում ենք մեկ ուղի, ըստ մեր հնարավորությունների, ըստ մեր կարմիկ ինչ-որ հակվածությունների եւ այլն։ Բայց երբ որ հասնում ենք ինչ-որ մի տեղ, ամեն մեկը իր տեղ։
Ենթադրենք, չգիտեմ, այս բանա, սարը, ու ասենք, չգիտեմ, ֆրունզը այստեղ է, հա, այս սարի համար։ Ինքը այս սարի վրա այստեղ է բոլոր ուսմունքների համար, ոչ միայն բուդդայականության։ Բոլոր։ Այդ նշանակում է, որ սուֆիը, ով որ իրեն հանդիպի, ինքը կընկալի իրեն որպես սուֆի, որը այստեղ է։ Քրիստոնեական խորության մեջ գնացածը, ոչ թե պրոստը զուտ ինչ-որ հիերարխիայի անուններ ունեցողը, կընկալի որպես նույն տեղում եւ այլն։ Սա շատ կարևոր դրվագ է։ Ինչ վերաբերվում է արդեն բարերի եւ այլն։ Մենք տարբեր բարեր ենք օգտագործում եւ ուսմունքն շատ ինչ-որ սիմվոլիկ բաներ ունի, բայց շատ հաճախ մենք ասում ենք, այդ սա սիմվոլիկան ինքը կարևոր է ծիսակարգի, մյուս բաների եւ այլն, բայց էությունն է կարևոր։ Դրա համար մենք միշտ ասում ենք, որ կարելի է փորձել բարերով հասկանալ, կարելի է փորձել բարերի սիմվոլիկան եւ այլ բաները հասկանալ, բայց ամենակարևորը հասկանալ տեքստի էությունը։ Դա մոտեցում է։ Ըստ այդմ, երբ որ մենք կարդում ենք, մենք կարող է բարեր դաշը չհասկանանք, օրինակ, որովհետեւ ուժը կարևոր չեն։ Մենք տեսնում ենք դրա հետևի տեքստը։ Ես նայում եմ սխալ թարգմանած, ես տեսնում եմ սխալ թարգմանած, ես մեկը հասկանում եմ էությունը։ Հասկանում եք, դուք կարող եք դա։ Դուք կարող եք ավելի։ Կարելի է նստել, օրինակ բացատրության համար, կարևոր է ասել, որ այս մի բանը նշանակում է այսինչը, այս մի բանը նշանակում է այսինչը, եւ այդ խորհրդանիշների բացատրությունը լրացուցիչ իմաստ կտա։ Բայց այն հետևի իմաստը մենք ընկալում ենք ավելի խորությամբ, քան բարերի վրա կանգնելով։ Պատկերացրինք, ըստ այդմ բուդդայականությունը շատ ավելի շեշտադրում է էությունը հասկանալու կարևորությունը։ Մյուս մի շարք ուսմունքները, ոչ բոլորի իհարկե, բայց մյուս մի շարք ուսմունքները ահագին փորձում են այս բանը սպառել նաև բարերի եւ սիմվոլիկաների առումով։ Մենք սպառում ենք մեկ մակարդակ։ Մինչև չենք սպառում, հաջորդ մակարդակը կարա կեղծ լինի։ Սպառում ենք տրամաբանությունը։ Երբ որ սպառում ենք տրամաբանությունը, մյուս շերտերը սկսում են բացվել։ Որովհետև երբ որ սպառում ենք, մենք տեսնում ենք, այսքանը հասկացա, սպառում ենք, հասկանում ենք, որ լիքը բան կա ետևում։ Ոնց որ բանը, օրինակ, ասենք, քայլում ես, լեռնային ինչ-որ բանը, ձորը, դու քայլում ես, տեսնում ես մի հատ բլուր միայն դեմդ։ Դու ներքևում ես, դրա համար տեսնում ես միայն բլուր։ Բարձրանում ես բլուրի վրա, այդ բլուրի վրա բարձրանում ես ու տեսնում ես հսկայական սար, հետո էլ ավելի լեռ, հետո էլ ավելի բարձր։ Մինչև չբարձրանաս բլուրի վրա, դու ձորում ես, դու չես տեսնի լեռները։ Դու տեսնում ես, որ չես հասկանում, բայց չես տեսնում լեռները։ Բարձրանում ես բլուրի վրա, այդ տրամաբանական սպառումն է, ու մեկի տեսնում ես, բացվեց, լեռներ, բաներ եւ այլն, հա։ Դրա համար այդ տրամաբանական սպառումը ինքը հենց այս բլուրի վրա բարձրանալ։ Բլուրի վրա բարձրացանք, տեսնում ենք մյուս լեռները, մենք ուժը սկսում ենք տեսնել հաջորդ լեռան գագաթի ինչ-որ ծայրը, այսինքն մենք որոշակի ձևով սկսում ենք տեսնել իմաստի տակի իմաստի փայլատակումը, դեռ ոչ ամբողջը։ Հետո գնում ենք այդ մյուս սարը բարձրանում ենք, այսինքն այդ էլ ենք սպառում։ Սա է, երբեմն մենք բարձրանում ենք բլուրի վրա, տեսնում ենք այդքան փայլատակումը ուժեղ, որ մեկին միանգամից այն մյուս լեռան վրա ենք տեղափոխվում։ Այս սրանք վրայից անցնելով։ Վրայից անցնելը կարևոր է, որտեղ վրայից անցնում ես, սա սպառում ես էլի։ Այդ երբ որ մենք գրում ենք տենց ինտուիտիվ ընկալման, այդ ինտուիտիվ բառը անկապ բառը, սխալ բառ է եւ չենք օպերացիա անում այդ բառը, որովհետեւ տենց բան կարա ինչին ասես բերի։ Բայց մենք խոսում ենք այդ խորքային շերտերի մակարդակների ազատման, մտքի մի շարք շերտերի ազատման, որոնք որ հնարավոր է, երբ որ այսա սպառվում է, իսկ երբ որ ինքը չի սպառվում, դու մեզ կարա թվա, հա, ինչ-որ բան փայլատակում, բոլորի մոտ փայլատակում է, պարզ է, որ դուք ինչ-որ մի պահ տեսնում եք դրա այդ հետևի բանը, ոնց որ մենք մտածում ենք դատարկություն, օրինակ, այդ ամբողջի տենց բան, էությունը դատարկություն է, եթե մենք զուտ տրամաբանությամբ շարժվենք, մենք կարող ենք գալ դրան, որ այս դատարկ բանը։ Հա, դատարկ, այսինքն լրիվ տենց դա, հա, հասկանալի չի ուրեմն, որովհետև տենց լրիվ տրամաբանեցինք եկենք դատարկության։
Բայց երբ որ մենք սկսում ենք տրամաբանել այդ առաջի երկու տողը, մենք տեսնում ենք, որ չէ, դա չի, ինչ որ բան կա դրա ետև։ Խորը, մենք սկսում ես ուժը ծակելով գնալ։ Էլ արդեն չես շերտերը բարձրացնում։ Ուժը սկսում ես ծակելով գնալ, այդ ժամանակ դու արդեն ճիշտ ուղղության վրա ես։ Բայց այն առաջի շերտերը իրենք բացվելու ենթակա են հենց այդ ինչ որ սպառելով։ Ամենևին ոչ տրամաբանությամբ միայն, բայց տրամաբանությամբ սպառելով դա։ Տենց բան է, մոգական ինչի ծածկոցի պատրման նման։ Ինքը թաքնված է, դե մոգական ծածկոցը, որպեսզի դու պատրես, պիտի տրամաբանությամբ սպառես այնքանը, տրամաբանությունը անկապան է, տրամաբանությունը դուալիզմի վրա է հիմնված։ Տրամաբանություն ասելով հասկանում ենք մտածելակերպ, ինչքան որ կարողանում ենք մտածել։ Մտածում ենք, ինչքան որ կարող ենք, սպառում ենք լրիվ, այդ ժամանակ այդ ծածկոցը դուրս է գալիս։ Հենց ծածկոցը դուրս է գալիս, մենք ուժը տեսնում ենք։ Առաջինը, դրա համար մենք ունենում ենք ուսուցիչ։ Եթե ուսուցչի կարևորությունը չլիներ, լինեին կան անթիվ սուրբ տեքստեր աշխարհում, տարբեր ուսմունքների անթիվ սուրբ տեքստեր ընթորում, որոնք որ մենք կարող ենք կարդալ, հետո կարդալ չհասկանալ, հետո էլի չհասկանալ, հետո տենց կյանքեր շարունակ չհասկանալ, հետո մի օր բախտի բերմամբ Գախնի մեթոդը։ Այո, Կտանքի։ այո, եւ ինչ որ հասկանում։ Սա այո, տենց մեկ է կփայլատակի Գուցե մեր դերքի մեջ դրած մի հատ թուղթ են գտնում բացում։ Այո, եւ այդպես։ Էդ անո։ Սա հնարավոր է։ Ուսուցչի կարևորությունը նաեւ դրանում է, որ ինքը վերցնի ինչ որ բան, հանի ու ասի դու սա։ Օրինակ, դեն շատ հաճախ լինում է, որ նակ աղոթքները, իրենք միայն աղոթք չեն, որ ես աղոթում եմ, որպեսզի այսինչ բան լինի, աղոթքները, որ այսօրվանից բանկում մեծ բան է սկսվել, մեծ աղոթք, եւ երբ որ աղոթքներ կարդում, իրանք տենց լիքը մեդիտացիայի բան են, որ նստում ես փոքրիկ բան է, բայց դու այդքան խորհում, մինչև ինչ որ մի բան բացվում է այդ մակարդակը։ Ուսուցչի օծումը տալիս է հնարավորություն ավելի լավ խորհելու, ուսուցչի փոխանցումը ավելի པարզ է դարձնում տեքստը, որ կարողանաս խորհես, եւ այդպես խորհում ես, մինչև ինչ որ բաները բացվում։ Հետո արդեն երբ որ երկու տողը խորհեցիր, բացվեց, մեկ էլ ինչ որ մի բան ճակում է ինչ որ այդքան, որ հետո դու վերցնում ես ցանկացած տեքստը եւ շատ ավելի խորը մակարդակում արևս ընկալում ես։ Հիմա դրա համար մենք օրինակ ոչ բոլոր երգերն ենք թարգմանել, այդ ոչ բոլոր երգերից ոչ բոլորը վերցնում ենք այստեղ դիտարկում ենք, որպեսզի հետո մաքսիմալ շատ խորհեք եւ այդպես գաք արմատների։ Դա կարա սկզբից դժվար լինի, որովհետեւ ուսմունքի զարգացում ինքը կարող է թվալ, սա շատ կարևոր պատասխան է ձեր հարցին, կարող է թվալ գծայի, ոնց որ դու մտածում ես մի քիչ աստիճանաբար գնում եմ, բայց իրականում իրենք միշտ բան են, սպիրալաձև են, հա, իրենք տենց թռիչքային են, դու սենց գնում ես, այդ մի վիտոկը մեկից դու ստեղ ես գալիս, մտածում ես բան, մեկին դու թռնում ես հաջորդը, այսինքն սկզբից դու այսպես գնում ես, հետո երբ որ գալիս ես այստեղ, անպայման չի, որ դու հետո այսպես գնաս, հնարավոր է, որ այդպես թռնես, դա անհատական, այսինքն մեկը կթռնի, մեկը կշարունակի այսպես, մեկը հետո մեկը ու չկա մի պահ, որ մենք ասում ենք, այ հիմա ես հաստատ ունակ եմ թռիչքի, ինքը հանկարծ է լինում, բայց որպեսզի դա լինի, մենք գծային ամբողջը այսպես վերցնում ենք ու քայքայում ենք մեզ այնքան, մինչև դա ընկալում ենք մեկը, մեկ էլ ոնց որ մեծն մարպան էր ասում, իմանալով մեկը գիտեմ ամենը, եւ սա ամբողջ ուսմունքի էությունն է։ Տիբեթում, երբ որ վանքում ես, ուտեց այդ հոգևոր իերարխիան շատ հստակ է, ասենք, մեկը դեռ այստեղ է, մեկը արդեն այստեղ է, մեկը եւ այլն, յուրաքանչյուրը մյուսներից միշտ բոլորից սովորում են, անկախ դրանից ինքը կարող այս մակարդակում է, բայց սովորում է ավելի ներքևի մակարդակում, բոլորից սովորում են, տենց մի տեսակ ընդհանուր իերարխիա է։ Երբ որ ուսուցիչը պահանջում է, ինքը պահանջում է ավելին, քան ինքը ունակ է։ X-ը, ասենք ուսուցիչը պահանջում է X-ից, այնքան ինչքան ունակ է եւ ավելին։ Երբ որ չի պահանջում շատ ավելին, որովհետեւ զգում եմ, որ կարող է, բայց դեռ չէ, դրա համար այնքանը եւ ավելին, բայց ամենայն դեպս ոչ պակաս։ Միանշանակ գոնե ոչ պակաս։ Հիմա դուք բոլորը տարբեր ունակություններ ունեք, տարբեր պոտենցիալ ունեք եւ տարբեր հնարավորություններ ունեք։ Բայց
երբեմն դուք ասում եք ինչ-որ բան, որ նախտ կարակ ավելին, հիմա դու նախտ կարայիր ավելին, որովհետև մի քիչ առաջ դու ասում էիր այն, որը որ շատ ավելի ճիշտ է սրա հետ կապել։ Լանկավատարա սուտրայի մեր սիրելի արտահայտությունը ինքը լրիվ սա է։ Հիմա այս պարագայում սա լրիվ տենց այդքան կհյուսվեր ու ուժը բան, իսկ ոնց է հիմա կարող եմ բացատրել ինչու տենց չես մտածի, որովհետև դու քանի որ մտածում ես միշտ մոտիվացիոն գործոնը պիտի ուղղված լինի բոլորին օգնելուն եւ բան, այդպես ես տենց վերցնում եմ կարիք ցանկին դեռ չեմ հասել եւ այլն, բայց մեդիտացիայում միլարեբայի ջանքերը միլարեբանա երկինքը կարող էր ասել ես երբեմն ինքը ասում է ես, երբեմն ինքը ասում է միլարեբան խնդիր չուներ, հոգեբանական, որ իր մասին երրորդ դեմքով ասի։ Ու այդպես մեկ էլ մենք մեզ դնում ենք ոչ թե միլարեբայի տեղ այս պարագայում, այլ 3 աշխարհների շնչում կանգնել։ Եվ այդ ձևով կընկալենք։ Հասկացանք ոնց է տեղ։ Պիտի բան անեք, ձեզ ստուգեք, բայց Տիգրանի հարցի շարունակության նման է, ոնց որ դուք ես սպառում եք, հոպ, մեկ էլ մտածում եք, արա, բայց կարողավ все-таки դա չի, ու այլ ավելի, ու մեկ էլ, հոպ, միլարեբայի մեդիտացիայում ջանքերը մեզ համար են, մեզ համար, Ռեջուն բան իրա սրտի աշակերտներ եկավ, ասեց միլարեբա, խնդրում եմ ամբողջը պատմի, միլարեբան էլ ասեց, բան ու գործ չունեմ պատմեմ, միլարեբան շատ չորով էր պատասխանում հաճախ և տենց չէր ընկնում տակտի հետևից Եվ ասում է տենց իմաստ չունի ու իրենք չում բան շատ իրան խնդրում է, ասում է մարդիկ հետո կկարդան և դա բոլորի համար դաս կլինի և այլն և միլարեբան համաձայնում է, հետո տենց մեկ-մեկ ասում է, հետո դադարում է ասել, հետո մյուսն է գրում և այլն, այդպես էր ընթացքը։ Ահա, այսքանը, սա շարունակում եք մտածել, ուրեմն այս մեկը կարողանում եք ավելի հեշտությամբ Այս երգը ավելի հեշտ կարող եք հասկանալ, քան ձեզ թվում է։ Ինքը բարդ է, բայց ոչ այնքան, որ չկարողանաք։ Կան բարդ, շատ բարդ երգեր, կան շատ բարդ տեքստեր։ Սա կարող եք հասկանալ, յուրաքանչյուրդ կարող եք։ Ահագին շատ խորը շերտերով կարող եք։ Պրոստը պիտի ստիպեք ձեզ, տենց շատ մտածեք, ոնց որ բացատրեցի, առաջի երկու տողը կարդացեք, հետո մտածեք այս փոխկապակցվածության կամ ինչ-որ այլ բառի, ոնց ուզում եք վերցրեք, դրա էությունը ինչն է, դրա սիրտը ինչն է, ու տենց ձեզ համար գրեք, հետո մտածեք, չէ, ոնց որ էլ ավելի խորը, հետո համեմատեք, մեկ էլ հոպ կհասկանաք, սա կարող եք հասկանալ, նախորդ պարբերությունը, ոչ երգային գրված, ես կթարգմանեմ այսօր կամ վաղը երեկոյան գոնե արդեն կարող եք նստեք, նայեք և դա բարդ է, դա շատ ավելի բարդ է, խորհեք շատ ու շատ, չեք կարողանում նորից վերադառնում եք այս երգին, հետո նորից ու այդպես ինքը, բայց մեկ էլ կարող այդպես շատ խորհեք ու մեկ էլ ինչ-որ բան բացվի, ոնց որ մեր նախորդ մեդիտատիվ տեքստը, որը մենք հիմնական խմբի հետ ուրբաթ օրը միասին կխմբագրենք, կդնենք, որպեսզի շատ ավելի սիրուն գրված լինի հայերեն և դրանից հետո ամբողջ առաջիկա ամիսների ձեր հիմնական աշխատանքը կլինի, հասկացանք, ուստի նորից կայքին հետևեք մի տպեք, որովհետև անընդհատ փոփոխում ենք, պայմանավորվեցինք